Կերամ Ամարացին իրականացնում է աշնանային ակցիա։ Անշունչ սալիկներին կյանք են տալիս դեկորատիվ էլեմենտները։ Նոյեմբերի 1-ից դեկտեմբերի 1-ը աշնանային ոսկե զեղչեր, 25% զեղչ դեկորատիվ էլեմենտների համար։ Դուք կարող եք ստանալ անվճար դիզայն, ուր դեկորատիվ էլեմենտները կհաշվարկվեն 25% զեղչով։ Հիշեցնենք նաև արտոնյալ ապառիկ պայմանների մասին։ Կերամա Մարացի։ Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել։ Ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa պլաստիկ քարտ։ Վարուժ ջան, ծանոթացի, ախպերս է։ Վարուժ, դու գիտեմ, այ ցավդ տանեմ։ Իրենի հետ գնում եք Անուշիկենց ամառանոց, որովհետև երեխեն ուզում է ընկերուհիների հետ լինի։ Ապեր, պատրաստ ես։ Հա, պատրաստ ենք։ Ոնց, դուք էլ եք գալիս։ Ապեր, ուրիշ տարբերակ չկա, պտի դիմանաս։ Երբ ասատկել։ Շարքը ինարևշեցյան։ Ես եմ։ Երեք արտահերթ վերակարգ։ Լսում եմ։ Վախ, երանի էդ օրերին, երանի։ Մենակ տեներ ոնց էին վախեցել։ Ինչի՞ դու չէի վախեցել։ Իհարկե ոչ։ Մենք էլ արդեն մտածեցինք, ստեղ հոգի բան կա։ Ես մինչև հիմա էլ այդ կարծիքին եմ։ Հիմա ինչ կարող ես գիշեր էլ նույնը կրկնվի։ Կարող է։ Է, ես տենց բաների չեմ հավատում։ Եկեք գնանք տղերքին օգնենք։ Նստի, հա։ Թող իրանք ոնց ուզում են սարքեն։ Բարև Անուշիկ ջան։ Բարև Համբարձում։ Էս ինչ ես եկել։ Քո մոտ եմ եկել, սիրուն ջան։ Արկեր, քեբաբն է։ Էս այն է, ինչ մենք կարացինք սարքենք։ 1 կիլոգրամ տավարի միս, 200 գրամ խոզի սալ, 3 գլուխ միջին չափի սոխ, աղ, կարմիր պղպեղ, կանաչ սոխ, խառը կանաչ։ Ես սենց եմ հասնում ձեր նեղին։ Բա ինչ անենք, Պաչինո ջան։ Հեսա գնամ տենամ աղջիկեք հետ կարում եմ, լեզու գտնեմ, գալու ես օգնել։ Եվ էլ ձեռի հետ հələ տես հետո եկավ։ Առանձին ես ուզում խոսանք։ Հա։ Եա, էս ինչ խաբան է։ Իմ մոտ ա եկել։ Բա հո իմ մոտ չէր գալու։ Ուր են երեխեքը։ Վերև։ Արի։ Ստեղ հարմար ա։ Հա։ Դե ասա տենամ ինչ կա իմ հետ։ Ջան, բայց դու սրտաբացել ես, է։ Անուշիկ ջան, ասում եմ, այն օրը որ սրճարանում հանդիպեցինք, մի տեսակ ոնց որ սենց մտար մեջս ու էլ դուրս չես գալի, գիտես։ Էդ նորմալ է։ Հետո։ Հետո ասում եմ, ընկերություն չանենք։ Անենք։ Չէ, լուրջ։ Վայ, բա ոնց չանենք։ Բա այսքան ճանապարհ ես կտրել եկել, բա ընկերություն չանենք։ Բա ինչից սկսենք։ Երեխեք, մենք փորձեցինք, բայց բան դուրս չեկավ։ Այ եթե ձեզնից մեկը օգներ, նես լավ կլիներ։ Ես կօգնեմ։ Մերսի, Իր ջան։ Էսուր։ Հիմա կգանք։ Չէ, չէ, բան եմ ուզում ասեմ, մի հատ նստեք։ Նստեք, նստեք։ Երեխեք, ես ձեզ ուզում եմ ծանոթացնեմ, չէ, ավելի շուտ ներկայացնեմ իմ նոր ընկերոջը։ Խնդրեմ։ Ինչ։ Ախպեր, Փլիզն էլ է դու երգում։ Հիշում եմ։ Ապեր մի հատ սենց հարց էլ է անհամեստ։ Դու ինչի՞ չէ ակտրիսը պես դառնում։ Դե երևի ինձանից լավ երգող կարելի է։ Արա, ես քո համեստ ջանին մեռնեմ։ Ուրիշ ելները մի իրան էլ գովացե գիտես, չէ՞։ Ապե, ասում եմ, ես այդ համ Ռշտունին ասեմ թող գա, բերեմ էլի, ինքը ամաչես չի գա հաստատ։ Իրար հետ էդ անկախ բեր։ Դու հեսա շուտ էդ համ կանչեմ գամ, ապե, սպասեք։ Լավ, Հետո ով էր, որ ինձ զանգեց։ Դու այն Նատաշայի աղբերն էր, ապա այստեղից լուրջ գնալ ա պետք։ Համարներս ունեն, կզանգեն։ Ավելի լավ ա բարձրանանք վերև, հետներները մի քիչ նստենք ու պրծնենք։ Արա աղբեր, այդ տղու վիճակը դու տենայիր։ Արա ես լուչը երգիչ չլեք, հանց իրապես երկրպագ ունենայի։ Վայ։ Քո համար вообще գժվում։ Չէ։ Ապա այստեղից շուտ գնալ ա պետք։ Ու вообще ինձ ես մենակ թողեք, ես 1000 անգամ ասի արի վերև։ Հենա եկավ։ Վայ։ Արուշ։ Ախպերս։ Ես քո ցավը տանեմ, ախպերս։ Մեռնեմ ջանի։ Արա անգեր, աշկերիս չեմ հավատում, ցավը տանեմ։ Եկեք բարձրանանք վերև, մինչև այսօր ձեր հետ մի բաժակ բան չխմեմ, գնալ չկա։ Ախպեր, մի քիչ գործեր ունենք էլի, թող մնա մի ուրիշ անգամ։ Ապեր, տղեկին ասել եմ գալիս են, հեսա 5 րոպեից ստեն, բարձրանանք վերև, նոր կետա։ Վայ։ Ինչ կա ստերը, ինչ ես անում ստեղ։ Ինքը իմ մոտ ա եկել։ Այդ կարգի եք իրար հետ արդեն, հա։ Ինքը իմ ընկերն ա։ Ինչի ընկերն ա, Անուշիկ։ Կսենք կա կյանքի ընկեր, կայֆավատի ընկեր, դասընկեր, գործընկեր, հմի ինքը ո՞րն ա։ Կյանքի ընկեր դառնալու շեմին ա։ Այդ կարգի։ Այդ կարգի, մի հատ շու։ Ստե ես եմ ասում ոնց ենք անում։ Ո՞ր։ Երևի մոռացել ես, հա, որտեղ ես։ Ստեր եմ ես ասում, կապ չունի։ Էդ ես թույլ չեմ տա, պարզ ա։ Մորս պայծառ արևիս ինչ շիր դու իր ինչու։ Вообще մենք խի ենք հմի ստե, կարաս ասես։ Դուք չգիտեմ։ Ես էդ Անուշիկին էլ նայ ինչ եմ անելու։ Լե դες ոնց ա խոսում։ Էդի հմբոյի հետ ա արդեն։ Դե մի անգամ սրճարան էր հրավիրել, էտա։ Իր ինչու ջան, արի քարը փեշիցը թափի, հելնենք գնանք տուն, ազի ջան, ես դե ինձ լավ չեմ զգում, ոնց որ ոտու ձեռս կապած լինեմ, մի ձևի չեմ կարող կայանամ ստե։ Ես մի հատ ուրիշ տարբերակ առաջարկեմ։ Դավայ։ Դուք գնում եք ու ես պապային չեմ ասում, որ դուք գնացել եք։ Հա, տեսնյակը ինձ հանձնարարել է, որ քու հետ մնամ, քեզ հետևեմ, վերահսկեմ, դու ասում ես գնա, հա, խելոք։ Համը ես չեմ ուզում, որ դու Անուշիկի հետ մնաս։ Էդի մի օրում քեզ էս ազատության մեջ գիտես ինչ փիս-փիս բաներ կսովորցնի։ Վայ։ Մխո, ես ուզում եմ իմ ընկերուհիների հետ մնամ։ Ես էլ ասում եմ, հել վեշ մեշուկը թավքի գնացինք ստից, իա։ Չեմ էլ օգնի քեզ։ Էս ինչ արիր, այ ախպեր։ Արա դե դու ես զզվացրիր քեբաբը տրա։ Արանցի փատի դուրու մրա կեր պրծնենք։ Իա։ Արա, դե տրամադրություն փչացնելու համար մեկ եք, էլի։ Իմ տրամադրությունը մինչև ստե գալն էր փչացի, չպլխիկ։ Գնա, մի բան դու ասա գնաս, աղատ գնացիք։ Ապեր, գնամ, կարբիտ իմ մոտ չնայ։ Գնա, գնա, ապեր, գնա, գնա, գնա սերիալդ նայ։ թեք դու գերը։ Մամ, էն քյաբաբով բրտուջներից մի քանի հատ սարքի, տես ճժերից ով կա տուր, թող բերի ստեղ էլի։ Չէ, ես չեմ կարա գամ, ես ստեղ պետք ա մնամ տղեքին օգնեմ։ Մենակ շուտ, էլի։ Մամ, համ էլ կարոտել եմ ձեզ։ Ան Համբարձումի զգացմունքների հետ չխաղաս, ինքը շատ զգացմունքային տղա է։ Լավ, դե թուլացի։ Ու լավ կանես ճանապարհես գնա։ Հեսա մի քիչ կուրախանանք ու կուղարկեմ։ Էլի ձեզ հավաքեք իմ շուրջը բան եմ ասում։ Արա, էս ինչ խեղճեցնել են, խեղճեցել եմ ես։ Բա մենք էդ տղեկն ենք։ Բա հյուր ենք, ինչ կարանք անենք։ Ինչ ուզենք։ Արա, ես մի տեղ որ ելեմ եմ, եթե ես չեմ ասում, որը ոնց պիտի լինի, ես ուզում եմ էդից շուտ փախնեմ, էդի իմ տեղը չի ուրեմն։ Բայց քանի որ չեմ կարա փախնեմ, որտեւ այդ տեսնյակիս հրամանն եմ կատարում, ուրեմն ես իմը պիտի դնեմ։ Մխո, գիտես չէ, գիշերը էս դռնից ենք թռել։ Կարպիտ, հույսս դու ես։ Ես հույսս քու վրա եմ դնում։ Ինչ անում ենք, իրար հետ պիտի անենք։ Հեսա քյաբաբս բերեն ուտեմ, ու ես քո հետ եմ։ Տուն ես զանգվե։ Բա ինչ անեի։ Փուֆ, արա։ Արա, Անուշիկից դա չեն ենք մի օրով զանգվում ես, արա, բա որ դու ծառայիր իշկանիր։ Մեկ էլ այդ ժամանակ էս Անին ա դուրս գալի, բա ինչ կլինի, էսի փողի ասում են գուբկովը բեր։ Ես էլ դե չգիտեմ դե։ Վերջը ինչ արիր այդ առածը։ Վերջը տունը դրած ա, կարամ բերեմ ինչ-որ մեկն ու մեկը թաքնենք, եթե ուզում եք, ինքը շատ ընտիր բան ա, սիրուն ավեսով։ Թող մնա, կարող ա քեզ պետք կգա։ Չէ, ես։ Լավ, երեխեք, ես գնամ Համբարձումին ճանապարհեմ, հա։ Բայց ես հիմա չեմ ուզում գնամ, Ան ջան։ Ուշ ա, մամադ կջղայնանա։ Համբարձում։ Հմբոտ, դե լավ, մի րոպե կանգնիր, ինձ նայ մի հատ։ Հմբոտ։ Ասելու բան էր որ։ Հա դե լավ, կատակ արեցի։ Այդ բանակի մոմենտն ա էլի, որ մի բան նենց չէր անում, ասում են կատակ արեցի։ Ուզում ես ասես, մամա չի անհանգստանում, հա, որ ուշ ես գնում։ Անհանգստանում ա, բայց չի ջղայնանում, հասկանում ես։ Հետո դու ինձ երեխու տեղ մի դիր, հա։ Վայ, իմ Հմբո ջան, վայ, էս ինչ փխրուն տղա ես դու, վայ, ես չգիտեի։ Բա պիտի շփվես, որ իմանաս, չէ՞։ Մի քիչ էլ մոտդ մնամ, էլի կլինի։ Չէ, չէ, Հմբո ջան, դու ավելի լավ ա գնա, հա։ Հմբո, հերիք ա, հերիք ա։ Ան ջան։ Տղեկ ջան, թողեք մի քիչ անջատած մնա, էլի, հետո դուք էլ մի քիչ շշուկով խոսացեք, ես հետո ձեզ ամենի ինչ կբացատրեմ։ Ուզում ա Անուշիկի մոտ իր երազած տղու նման պահի իրան, ջոգում ես։ Բա մեզ էլ էդ ա պետք։ Ահա։ Պսակ լինում պահում։ Հա։ Իրավ, Հմբո ջան, դու գնա, մենք իրար հետ հետո կխոսենք։ Մերսի, ապեր ջան, ես Սրանք չես տենում, ես սրանք մինչև տեղից դուրս չգնան, ես ոչ մի տեղ չեմ գնա։ Չէ, ես լուրջ եմ ասում, սիրելիս, ես քեզ չեմ կարա մենակ թողեմ սրանց հետ։ Այ համբարձում։ Եկեք էս բաժակով էլ խմենք, մեր աղբոր ստեղծագործական ջղի կենացը։ Եկեք, աղբեր ջան։ Միշտ էլ լավ բաներ գրես, աղբեր ջան։ Աղբեր, երգիդ բառերը սաղ դու ես գրում։ Հա։ Ոչ մեկ չի օգնում։ Չէ, դե իմ երգերը ես եմ գրում։ Արա, աղբեր ջան, այդ ինչ փիլիսոփայություն ունես դու, այդ ինչ ասելիք ունես դու, այդ ոնց ա ներսդ վառվում, աղբեր ջան։ Արա, ցնդվում ենք, աղբեր, մենք։ Կա աղբերս։ Sleigh bells ring, are you listening? In the lane, snow is glistening. A beautiful sight, we're happy tonight. Walking in a winter wonderland, wonderland. Ասա որ լավ ձեն ունեմ։ Չէ լուրջ։ Հա, շատ լավ։ Գիտես, Վարուժ, ես կուզենայի, որ մենք միասին դուետ երգեինք։ Իսկ դու։ Հա, ես է։ Ուխ, ինչ լավ ա։ Դե ես գիտեմ, որ այդ շատ մեծ ծախսերի հետ ա կապված, բայց ես խոստանում եմ, այդ ամբողջ գումարը կհավաքեմ, մենակ թե դու համաձայնվես իմ հետ երգես, հա։ Հա։ Դակ, այսքան երշիկ ինչ ենք անելու։ Քրոջ հետ հարսանիքին կուտենք։ Ես քեզ լուրջ բան եմ հարցնում։ Ինչ պետք է անենք, պետք է ծախենք, համո, ինչ պետք է անենք։ Սկզբից այդ երշիկները կհանձնենք խանութներին, քեշ փուղ կունենանք, հետո նոր զավունից կվերցնենք, էլի։ Տենում ես, մեր բախտը էլի բերում ա, համո, էլի բերում ա, է։ Դե որ ծախենք, այդ փողը կտաս ինձ։ Ոչ, ապեր, հալալ կես կանենք։ Գագո, բայց ես էդի իմ աշխատավարձի հաշվին եմ վերցրել։ Համո ջան, մեր մեջ ապեր, իմ ու քոնը պետք է չլինի, հա։ Եղավ։ Ավելի լավ է դու մտածի վաղը Վռամին ինչ ասենք, որ գոնե մի 2 կոպեկ փող տա, էլի։ Ոչ մի ձև էլ չկա։ Խղճին ազդեցինք, չտվեց, նեղության մեջ էինք, չտվեց, հասնելու պահ կար, չտվեց։ Էսա մի երկու պարեշկավոր երշիկ ուտեմ, չէ՞։ Դու կտենաս իմ ուղեղը ոնց է աշխատում, Համլետ։ Բա իհարկե, ապեր։ Կարբիտն ու Մխոն կքնեն փոքր սենյակում, Հմբոն կքնի, Հմբոն կքնի էստեղ։ Իսկ Հələ մի րոպե, դու ինձ ասա, Իրենը որտեղ է քնելու։ Մենք աղջիկներով քնելու ենք մի սենյակում։ Բարով եկար։ Իրենը պիտի առանձին սենյակում քնի։ Դու սուս մնա, երբ որ աղբենյակդ է խոսում։ Բայց ինչի առանձին սենյակում։ Բայ, դե ինձ է պետք։ Մենք այդքան սենյակներ չունենք, որտեղ եք տեղավորվելու։ Դու եթե պետք է լինի, խոսքի մեզնից երկու հոգի գցենք Լոմիկն ու Չփլախիկը մաշնի մեջ է կարան քնեն, ինչ ալի։ Մխո, մի րոպե կգաս։ Ես կներիք։ Այ քեզ մտածելակերպ։ Եթե, նայ։ Քյավաբ ուտողները գան խոհանոց։ Աղջիկներ։ Գնացեք շուտ կերեք, հա։ Տնից սոխի հոտ չգա։ Չեմ հասկանում, ձեզ հոգևոր սնունդը չի հետաքրքրում։ Էս ինչ սերունդ ա մեծանում։ Ապեր, Կբացատրես ասածիդ իմաստը։ Այ քվորնյակ ջան, լսի։ Ես քեզ ուզում եմ էս ամեն ինչից ստերիլ պահեմ, հասկանում ես։ Ես պատկերացնում եմ, դու մի քշեր Անուշիկի հետ մնաս, ընդ ինչ է կատարվելու։ Դե քշերվա թեմաներն է գիտես, մի քիչ ուրիշ են, լավ էլի։ Քո կարծիքով մենք տենց թեմաներից պիտի խոսանք։ Դուք չէ, բայց Անուշիկը, հա։ Ոչ էլ Անուշիկը։ Վայ, դե ես քեզ բաներ ասի, կամ էլ մի հատ ուրիշ տարբերակ կա։ Ես պիտի ներկա գտնվեմ ձեր սենյակում։ Դու մեր սենյակում։ Բայց աղջիկների սենյակում դու ինչ գործ ունես, Մխո։ Իրեն, քցի բռնի։ Ասում եմ, կամ դու առանձին ես քնում, կամ եթե աղջիկի հետ ես քնում, մի հատ էլ եք կոյկը ավելցնում, ես որ սաղ վերահսկեմ այդ մոմենտները, լավ։ Վերջ։ Ասում ա, ուրեմն ձեր հետ նույն սենյակում եմ քնելու։ Շատ ճաշակով ախպեր ունես։ Ահա որ։ Այսինքն դուք համաձայն եք, որ ինքը նույն սենյակում քնի մեր հետ։ Հա։ Է, բայց ես ինձ լավ չեմ զգա։ Դու շորերով կքնես։ Տես ես այդ բիձուն ինչ եմ անելու։ Արա դե ճիշտ էի ասում, էլի, սիրաշահելուց լավ բան դուրս չի գա։ Մարդ ինչ անում է, իր գլխին է գալի։ Վատություն ես անում, վատություն են անում, լավություն ես անում, լավություն են անում։ Սիրաշահում ես, սիրաշահվում ես։ Հա, ինչ վատ էր որ։ Հա, իմանաս վերջում ինչ ասեց։ Ինչ։ Ասում արի մի հատ իրար հետ դուետ երգ։ Վայ։ Հագի բերանը, տեսակ տանեմ, գցեմ իրար հետ ինչ դուետ ուզում եք երգեք։ Բայց այդ դուետը Վարուժ անպայման պիտի արվի։ Գոնե լավ ձենում է։ Ասա, տանեմ քեզի գցեմ տուն, հետո հանգիստ քնեմ։ Դուետ, դուետ, դուետ։ Լիլոնա։ Բայ, բայ, զատնի տուր, զատնի տուր։ Վարուժ շուտ արա, զատնի տուր։ Էս ինչ արիր Վարուժ։ Լիլ ջան, ընկերոջդ բերել եմ։ Այս քանի ժամ Գիտեմ ձեզ ոնց, բայց էս ամառանոցը ինձ արդեն դզում ա։ Քյաբաբ կերավ, աչքերը բացով։ Գույներ եկավ տեղը։ Այ էս ֆուլ կյանքը։ Տղեկ, բայց սոֆան լավն ա, չէ՞։ Էս րոպեին։ Չէ, ընդհանրապես։ Ապե քո համար ընդհանրապես հասկացողություն չկա։ Դու էս րոպեին սոֆային ես հավանում, վաղը կարաս գոհարին հավանես։ Դե երազիդ մեջ էլ մի երկու հոգի կտենաս, կհավանես, էլի երևի։ Տղեկ, դուք էլ եք շատ երազներ տենում։ Արա լե չքնած մտավ վիրտուալ կյանք։ Լոմիկ, ես չեմ հասկանում, էս իրականությունը, էս կյանքը քեզ չի դզում, այ բալամ։ Դզում ա։ Չի երևում։ Երանի Մխոյին արա։ Մխոն Անուշիկի հետ որ երկար մնաց, վախենում եմ վաղը իրան էլ չճանաչենք։ Օրինակ, ինձ կարճ սազում ա։ Սիրուն ոտքեր ունես, ինչի՞ պիտի չսազի։ Ես չեմ սիրում, որ հաստ բդերով աղջիկները սպիտակ շալվար են հագնում, եղք։ Ես է ճիշտն ասած։ Չէ, ահա որ ա, ես կամա չէի, օրինակ։ Հիմա կլի որ ասենք այդ թեման ու вообще սաղ թեմաները փակենք, քնենք, ինչ կլինի, հա։ Այս խոսքի ազատությունը գալիս ա, գալիս ա, գալիս ա, հասնում ա քեզ ու վերջանում ա, հա։ Ես ստե մտես բաներից եք խոսում, բա որ ես ստե չլեմ ինչերից կխոսեք դուք։ Ստիլի տղեկից։ Ստիլի տղեկից։ Այսինքն նենց ինձնից էլ էլի, հա? Նենց ես էլ այդ թվում, հե։ Մխո, դու ստիլնի տղերքի շարքում չես եղել, չես լինի ու չկաս։ Բայց դու գիտես որտեղ կաս, քյարթուների շարքում։ Անուշիկ, քեզ խելոք պայի, թե չէ որ հասել եմ դե։ Չես կարա։ Սպայծառ արև, էս ինչ օր են իմ համար արա։ Բայց ինչ լավ ա, որ Մխոն մեր հետ ա։ Գիշերը չենք վախենա։ Մինչև որ ուրվականները գան։ Ինչ ուրվական։ Ո՞նց, դու չգիտես։ Իրենը քեզ չի պատմել։ Է, մենք էտես մի հատ ուրվական ենք, մանք էլի բռնենք ներվերը ուտենք։ Էտա որ գա կբռնես։ Երեխեքու մոտ էպիլատոր կա։ Իմ, տամ։ Հա, էլի ոտիս վրա մի քանի տեղ մնացել է, ծակ։ Ան, լա, ի՞նչ ա, մարդը իրան կաշկանդված ա զգում։ Ար Սոֆա ջան, խնդրեմ։ Ո՞նց էլ է։ Մորս պայծառանի վլստու, Սոֆա։ Ինչի՞։ Ուրեմն ես ստի դու պիտի էպիլացիա անես։ Դրա համար էլ ասում են գնա տղերքի սենյակ։ Ես ասել եմ ինչ պայմանով կգնամ մենակ։ Անուշիկ ջան, կարելի ա։ Վայ, չէ, տկլոր եմ։ Է, դրա չհասկացա, ուրեմն այդ տկլորը իմ համար ազնվան է, չի։ Դե քեզ արդեն աչքներս սովորել են։ Հեն ես ջոկել ես ընկերուհիներից հետ եմ։ Չէ, ես ուղղակի մի հատ բան էի ուզում ասեի։ Արա դու հելի գնա դու ձե։ Դե գոնե դու արի էլի, Անջան։ Եկա։ Արա ես չեմ հասկանում, կարող ա էսի գժանոց ա, ես չեմ ջոկում։ Հա։ Մենք էլ գժերն ենք։ Ասա։ Անջան, բայց ախր սենց ճիշտ չէ։ Ոնց ճիշտ չի։ Կամաց, վայ։ Ինչը ճիշտ չի։ Մեն որ Մխուն ձեր սենյակում ա քնում, իսկ ես չէ։ Հա, դու կարծում ես, թե Մխուն մեր սենյակում ա քնելու։ Հեսա մի քանի րոպե հետո էլ չի դիմանալու մեր սենյակի մթնոլորտին։ Անջան, ասում եմ, դե շուտ իրան հանեք, որ ես գամ, էլի։ Վայ, վայ, խեղճ տղա, գնա հյուրասենյակ քնի, արագացրու։ Բայց մի տեսակ խանդում եմ, է։ Բա պիտի խանդես էլ, բա ոնց, բա առանց խանդել, գնա, գնա մռութ, գնա։ Չարեցիր ինչ որ ուզում էիր։ Մխոն ամաչում է։ Մորս պայծառ արև ինձ մի ներբանցրեք ու էլ вообще ձեն չլսեմ։ Ես չեմ կարա, հենց ընենց պառկեմ ու քնեմ։ Ես էլ, բայց հիմի պտիկ պառկենք ու քնենք, որ էլ ավելորդ մղձավանջ չսկսի։ Երեխեք, գիտեք, ես մի տեսակ սկսել եմ Հմբոյին հավանել։ Մի տեսակ դուրս գալիս ա, շատ անմիջական ա, պարզ։ Ճիշտ ա, ես տենց տղերքի չեմ հավանում, բայց ինքը դուրս գալիս ա։ Հմբոն տիպ ա։ Երեխեք, Հասոյի ընկերոջ ո՞վ ա տեսել։ Ես տեսել եմ։ Տեսել ես հետևը ոնց։ Չէ։ Ինչ էլ ասո։ Իրեն, Իրեն, դու ականջներդ փակի։ Իրեն ընդհանրապես քնի։ Թողնում եք, որ քնեմ։ Թողնում եք, որ քնի։ Ե։ Ընդհանրապես աչքը վրիցս չէր կտրում։ Անընդհատ։ Էդ են էլի տղեկը։ Ոչ բոլորը։ Հա, երևի դու տենց չես, հա։ Հա, էդպես չեմ։ Կոռեկտ պահիր քեզ, կոռեկտ հագնվիր, չէր նայի։ Ու вообще ինձ մի խառնեք ձեր այդ ղզիկ թեմաների մեջ։ Երեխեք, փորիկիս նոչնոյ կրեմը մոռացել եմ, քսեմ։ Սպայծառ արև, արա։ Նոչնոյ կրեմը։ Զզվեցրի գրած այդ փորիկներով, շորիկներով։ Փորիկիս, Սոֆ, մի հատ նայ, փորիկիս նոչնոյ կրեմը տեղ, հա։ Զզվեցրի քո գժանով չի արա։ Յա։ Տեսա ոնց փախավ։ Հա։ Այ հիմա կարող ենք հանգիստ քնել։ Ու քնած չիք։ Չէ։ Իսկ քշեր, Անուշիկի համար ալելու է ամենաստրաշնի քշերը։ Մինասը։ Մինասը ո՞վ ա։ Ապա ես եմ այդ Արամին հարցնում, եթե թողեք, ասեմ կգամ։ Ամբողջ զորամասով նայել եմ չկան, Տյոմ ջան։ Դե ո՞վ չկա։ Էն բալադոները։ Այդ տեղեկի տեղը մեր տեղեկը պարգի ինչ պիտի, էն որ։ Չէ, այ ախպեր կջոգի էլի։ Էս ովքեր են։ Հա, Խաչատրյան, հանի, հանի, հանի սրանց հլը։ Դե ախպեր, Մինասը մեծ սխալ բան արեց, Արամն էլ դրեց պատժեց, էլի, ոնց որ տենց գծերից ընկավ։ Ի՞նչ ա եղել։ Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ և լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի և Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa պլաստիկ քարտ։